Պարոն Սաղաթելյան մամուլում հայտարություն տարածվեց, որ քաղաքական վեց լիդերներ հանդիպում է ունեցել, այդ թվում նաև դուք եք հանդիպել, ինչ օրակարգ է եղել, ինչ է քննարկվել։ Տեսեք, այս հանդիպումը պետք չի առանձնացնել մյուս հանդիպումներից, հայրենիքի փրկության շարժման խորհուրդը պարբերաբար տարբեր ֆորմատներով հանդիպումներ ունենում է։ Սա այդ հանդիպումներից հերթական հանդիպումներ, որտեղ քննարկել են երկրում ստեղծված իրավիճակը, շարժման անելիքները, առաջկայում պլանավորել ենք մեր աշխատանքները։ Մեր օրակարգում ոչինչ չի փոխվել, ամեն ինչ նույնն է։ Խոսվում է, որ հնարավոր է շարժման անդամները, լիդերները դժգոհ են վարչապետի միասնական թեկնածու Վազգեն Մանուկյանից և հարց կառաջանա վարչապետի թեկնածուին փոխել։ Չկա նման բան, հայրենիքի փրկության շարժման խորհուրդը մեկ շաբաթ առաջ նիստեր հրավիրել, հանդես է եկել հայտարարությամբ, հրապարակել ենք մեր ճանապարհային քարտեզը և որևէ բան մեր մոտեցումների և անելիքների մեջ չի փոխվել։ Մարզային այցելությունները, անազանցյան բողոքի ակցիաները, երթեր, ցույցեր, ամբողջ ծավալով հայրենիքի փրկության շարժումը ծավալելու է իր գործունեությունը։ Ակցիայի մասնակիցները վիրավորված էին, մասնավորապես ազգային ժողովի Միքայելյան խմբակցության պատգամավոր Անուշ Բեղլոյանի հնչեցրած հայտարարություններից։ Տեսեք, ես մի քանի առիթով ասել եմ, որ այսօրվա այս դավաճան իշխանությունը, որի գործունեության արդյունքում կորցրել ենք մեր հայրենիքի 75%-ը, տվել ենք այսքան զոհեր, գերիներ, անհետ կորածներ, փախստականներ, ըստ էության մեր երկիրը հասցրել են անդունդի եզրին, հիմա իրենք իրենց դավաճանությունը արդարացնելու համար, իրենց անկարողությունն ու սրիկայությունը արդարացնելու համար փորձում են մեր հասարակությանը համոզել, որ այն ինչ որ կորցրել ենք, դա թուրքերինն էր, դա հայերին չէր պատկանում, սկսած վարչապետից, վերջացրած այդ պատգամավորներից, ովքեր անսրբություն, անհայրենիք մարդիկ են, փորձում են մեր հասարակությանը տրամադրել, որ ինչ կորցրեք, կորցրել ենք, ինչ եղել է անցած լինի, եկեք հաշտ համերաշխ թուրքերի հետ ապրենք, այդ հարցը այլևս ոչ վերցնենք, ոչ դնենք, սրանով փորձելով հասարակությանը տրամադրել, որ սա այն ճանապարհը, որ մենք կապրենք խաղաղ, կխուսափենք պատերազմներից, բայց չհասկանալով և չգիտակցելով, որ Արցախը Հայաստանի Հանրապետության անվտանգության բանալին էր։ Պարոն Սաղաթելյան, պատգամավորները, այս մարդիկ հայ ժողովրդի կյանքում առավել ևս խորհրդարանում տեղ չունեն և րոպե առաջ պետք է հեռանան։ Բազմաթիվ ադրբեջանագետներ նշում են, որ երբ Ադրբեջանը փաստացի բացահայտ հակահայկական քարոշչություն է տանում Ալիևի և բարձրաստիճան այլ պաշտոնյաների մակարդակով, հնարավոր է արդյոք ճանապարհների ապաշրջափակում կամ առհասարակ որևէ տեսակի հարաբերություններ հաստատել այս Չարիքի կառավարության գլխավորությամբ որևէ դրական բան հնարավոր չէ։ Այդ ճանապարհների ապաշրջափակումը ևս միֆ է և բազմաթիվ մասնակիցներ այդ մասին շատ հիմնավոր և երկար ներկայացրել են։ Դա ևս մի ճանապարհը մեր հասարակությանը մոլորեցնելու և սին հույսերով կերակրելու համար։ Պարոն Սաղաթելյան, հնարավոր է հայրենիքի փրկության շարժման վարչապետի թեկնածու լինի դուսիկ Ռոբերտ Քոչարյանը։ Մենք նման հարց չենք քննարկել, հայրենիքի փրկության շարժման միասնական թեկնածուն Վազգեն Մանուկյանը, մենք հայտարել ենք երկրում ստեղծված իրավիճակից դուրս գալու մեր ճանապարհային քարտեզը, դա հետևյալն է. վարչապետի պաշտոնանկություն, անցումային կառավարություն և արտարդ խորհրդարանական ընտրություններ։ Ստեղ մեկ անգամ ևս ուզում եմ շատ հստակ ասել, որ հայրենիքի փրկության շարժումը մաս կազմող որևէ կուսակցություն դեմ չէ արտարդ խորհրդարանական ընտրություններին։ Խնդիրը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ ընտրությունների մասին է, որ մենք դա մեր համար անընդունելի է և ասել ենք, թե ինչու։ Մամուլը գրում է, որ կազմակերպվում է հայրենիքի փրկության շարժումը, արդեն պարակտումներ կա կուսակցությունների կողմից։ Ինչ են ասում, մամուլի տեսակետը և լուրերը շարժման մահվան մասին չափազանցություն են, նման խնդիր չկա, ընդհակառակը մենք ամեն ինչ անելու ենք, որ շարժումը նոր թափ հավաքի։ Բայց մի քանի կուսակցություններ արդեն դուրս եկան շարժման։ Աստված իրենց հետ, դրանից շարժումը որևէ կերպ չի տուժել։ Մենք որևէ մեկին չենք համոզել մաս կազմել շարժմանը, ոչ էլ մեկին համոզելու ենք, որ մնա շարժման մեջ։
բոլորը ազատ են իրենց դիրքորոշումներին, ով ունի ավելի արդյունավետ կամ այլ ճանապարհ, ինքը ազատ է գնալու այդ ճանապարհով։ Կհաջողվի համաժողովրդական շարժում։ Ուրիշ ճանապարհ չկա, ես վստահ եմ մեր ժողովրդի հասարակության վրա եւ ես չեմ կարծում, որ այս դավաճը հայրենիքը ծախած, երկիրը անդունդի եզրին հասցրած կառավարությունը մեր ժողովուրդը հանդուրժելու։ Բայց ժողովուրդը չի միանում ձեզ։ Ժողովուրդը միացել է, շարունակում է միանալ։ Մենք ունենք հետևյալ ձևակերպումը, որ այս չարիքի կառավարության հերացումը դա համաժողովրդական պահանջ է, որը դեռ համաժողովրդական պայքարի չի վերածվել եւ հույսով եմ վերածվելու։ Հնարավոր է այլ ձևաչափով հանդես գալ շարժումը, ոչ թե այլ ինքնավար։ Այս պահին այլ ձևաչափ ընտրված չէ, ամեն ինչ պահպանված է, փորձելու ենք այս ճանապարհով։ Շնորհակալություն։